Տեսեղի առողջության կենտրոնի նոր շենքը շուտով շահագործման կհանձնվի։ Այն կառուցել է ՔՈԱՎ բարեգործական հիմնադրամը, իսկ պետությունն այս պահին գույքը համարելու և լիցենզավորելու գործընթացն է իրականացնում։ Նախատեսվում է, որ մոտ 2 ամսից կենտրոնն իր դռները կբացի այցելուների առջև։ Նոր որակի բժշկական ծառայություն, այստեղ ավելի շատ ոչ թե մենք ինչ-որ նորարական բաներ ենք ավելացնելու ամբուլատոր ծառայության մեջ, այլ սկսելու ենք առաջնայինը այն ինչը, որ մենք այսօր անում ենք, կանխարգելիչ բուժօգնությունը և ամբողջ բուժ օգնության տրամադրումը մի այլ որակի վրա, գյուղական հենց բնակչության համար, որպեսզի ինչ հետազոտությունների կարիք ունենալով մեր պացիենտները չգնան հասնեն, օրինակ, քաղաք։ Կվերանայվեն կենտրոնում անհրաժեշտ լաբորատոր գործիքային ախտորոշիչ հետազոտությունների ու բժշկական պարագաների շրջանակը, նաև բուժման մոտեցումները։ Այստեղ մենք ոչ մի բան չենք փոխում, այսինքն դրանք էլի են նույն գյուղերն են, որոնք որ ի սկզբանե կցված են այդ ամբուլատորիային, մենք նաև կփորձենք այս աշխատանքը անելուց հետո հասկանանք, օրինակ, պետք է նոր գյուղեր ավելացնել, որպեսի հարակից գյուղերինել, նույնպես տալ այդ որակյալ բուժ ծառայությունը։ Առաջնային օղակի բարեփոխման նպատակով արդեն իսկ իրականացվում են աշխատակիցների վերապատրաստումներ, սկսած պացիենտի հետ ճիշտ խոսելուց, մինչև փաստաթղթած շրջանառությունը ճիշտ վարելը։ Բուժանձնակազմում կլինեն 8 բժիշկ, 2 ատամնաբույժ, 18 բուժքույր, 1 լաբորանտ, մատուցելով հիվանդությունների վաղ հայտնաբերման ու ատամնաբուժական ծառայություններ։ Գյուղին շատ էր պետք ասեմ ինչի, որովհետև հիմա մենք ուզում ենք ցանկացած ամբուլատորիայի նպատակը այն է, որ ինքը այդ առողջապահական ծրագիրները մատուցի իր բնակիչներին, չէ՞։ Դա նշանակում է, որ պետք է ինքը ռեսուրս ունենա, ինքը պետք է սարքեր ունենա, ինքը պետք է գործիքներ ունենա ու պետք է այնտեղ լինի ջերուցում։ Հիմա մեր բնակիչները գալիս են այնտեղ կլինիկ ու մրսում 450 քառակուսի մետր մակերեսով առողջության կենտրոնը կսպասարկի Դսեղի և հարակից 6 բնակավայրերի բնակչությանը։ Միջազգային փորձը ցույց է տվել, որ եթե առաջնային օղակը ուժեղ չի, դա նշանակում է մեր ընտանեկանները, մեր մանկաբույժները, մեր թերապևտները, երբ իրանք ռեսուրս չունեն, իրենք միջոց չունեն, մեր բնակիչները լինեն գյուղում, լինեն քաղաքում, չեն կարող առողջ լինել։ Դա մեզ տա արդեն փաստա միջազգային և դա տեսնում ենք Հայաստան։ Ծրագրի հաջող իրականացման դեպքում այն կներդրվի նաև գյուղական այլ բնակավայրերում։ Լիանա Խաչատուրյան, Սերինե Սերոփյան, Թերեզա Հայրապետյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։